ասենք ոնց որ հիմա այն ընդդիմադիր Արտուր Դավթյանն ասում է, ես չգիտեի, ես չեմ իմացել, ես ընդդիմադիր եմ եղել, ես կկալանավորեի, ես կանեի, աներ։ Տիկին Վարդապետյան, վերջին տարիներին ձեզ պաշտոնի նշանակած իշխանության կողմից շրջանառվում է այն թեզը, որ Արցախը, Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղը երբևէ հայկական չի եղել։ Լավ, օքեյ։ Հիմա հարց եմ տալիս ձեզ։ Եթե Արցախը, Լեռնային Ղարաբաղը երբևէ հայկական չի եղել, բա ինչո՞վ է բացատրվում, որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության հարկատուների միջոցներից ահռելի գումարներ են փոխանցվել Արցախի ներդրումային հիմնադրամին։ Հարց։ Ինչի՞ Դաղստանի ներդրումային հիմնադրամին չեն փոխանցել։ Եվ նայեք ոնց եք իրար սազում։ Два сапога пара։ Եթե չէ, դու ինչի՞ չես ասում, Արտուր Դավթյան, դու խոսում ես իմ սրտի վարչապետի դեմ։